Արցախում ընթացող թեժ պատերազմի այս օրերին ԵԿՄ Թումանյանի անդամներն անհանգիստ էին, սահման մեկնելու հրահանգի էին սպասում։ Վերջապես այդ պահը եկել է զինվորի և արցախցու կողքին կանգնելու հնարավորություն ունեցանք, ասում է ԵԿՄ Թումանյանի բաժնի նախագահը։ Սպասում ենք հրամանի, ասենք անհրաժեշտությունը, մենք մտածում ենք, որ այն ամեն առաջի վարկյանից էր պետքը, բայց եթե մի ենք գտնում, որ մենք պետքը, ուրեմն պետք է մի գնանք։ Գնանք մեր զինվորների կողքին ընենք։ ԵԿՄ անդամներից շատերն են որպես կամավոր Արցախ մեկնել, հիմնականում երիտասարդներ։ Արցախյան ու ապրիլյան պատերազմներին մասնակցած ազատամարտիկները հպարտությամբ ասում են, գնում են հաղթանակ կերտելու։ Տիգրան Պապոյանի պես շատերն են մարտի դաշտ գնում իրենց որդիների հետ։ Կարևորը նաև, որ գնանք մեր ընկերների կողքին ընենք, մեր զինվորների կողքին լինենք։ Դուխներս բարձր պահենք, միշտ չնչկչվենք և հաղթանակը անպայման մերնա լինելու։ Փոխգնդապետ Գառնիկ Ղազարյանը նշում է, որ 90-ականներից սկսած չավարտվող պատերազմի պայմաններում երկրապահի տղաները երբեք էլ չեն թուլացել ու միշտ պատրաստ են եղել, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, թե ինչպիսի թշնամու հետ գործ ունեն։ Հաղթանակը, սակայն, մերն է լինելու, վստահ են բոլորը։ Մեր նույնն է, սա մերն է, մենք հաղթելու ենք, նույնը շարունակելու է։ Իմ թոռը, իմ տղեն, այսօր էլ իմ տղան ինձ հետ գալիս է, նույնը Մարկալյան Գագիկի տղեն է, իրան հետ Ալիկի տղեն է, Սամվելի տղեն է, այսինքն ընտանիքներով են։ Մեր նույնը, մենք հաղթելու ենք, հավատացեք, ժողովուրդ, մենք հաղթելու ենք։ Երկրապահներին Արցախ են ճանապարում նրանց հարազատներն ու ընկերները, հղելով բարեմաղթանքներ, ապա Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում է միասնական աղոթք բարձրացվում։ Աստծո օրհնությունը անպակաս լինի բոլորիցդ, ձեր բազուկը զորավոր լինի, գնանք մեր հայրենիքի հանդեպ մեր պարտքը կատարենք և առողջ սրբազան պատերազմը հաղթանակած վերադառնանք մեր տները։ Ձեզ բարի երդ, Աստված բոլորիդ ուշքարողություն պարգևի, Աստված խաղաղություն պարգևի Հայոց աշխարհին։